Rotin փակելա, իր պատճառով մեքենաները խախտում են գաղարում։ Հենց այսպես էլ խաչմերուկներում տեղադրված տեսախցիկներն արձանագրում են խախտումները։ Երևան քաղաքի 80 խաչմերուկ կահավորված է տեսախցիկներով, որոնցից յուրաքանչյուրը հսկում է մեկ աշխատակից։ Հայտնաբերված խախտումն անմիջապես արձանագրվում է ենթարկվում վերամշակման և ուղարկվում ճանապարհային ոստիկանություն հաստատելու և համապատասխան արձանագրություն կազմելու համար։ Տեղին փոխեց կարմիր, Կիան դեռ շարունակում է իր հետևությունը, որ գործի խաչմերուկ է։